այդ սուրճը փոխանա, գնանք բացատրեն ինչի համար ենք պատրաստվում։ Ձեր բարեկներ բոլորին, բարի կարծես իմ խոհանոց։ Ժողովրդյան երեի շատ էիտ արդեն հասկացակ, սուրճը եփելու ժամանակ, որ ինչ եմ պատրաստելու, ձեր հետ միասին իհարկե, տիրամիսու, դեսերտը ինչպես խոստացել էի, եւ քանի որ այդտեղ գնում է սուրճ, ես նախընտրում եմ եփովի մեր հայկական ձևով սուրճը պատրաստեմ։ Մի խոսքով սկսենք պատրաստելը, մանրակրկին կասեմ ինչ է ինչից հետո է, հետևացեք ինձ։ Ուղակի սովորական սառը ջուր եմ վերցնում և սոդա։ Սոդա ջրով ուղղվում է ապահովության համար, քանի որ օգտագործելու ենք հում հակիկները, խուսափենք ավելնոտ բակտերիաներից, բջիջներից։ Ուղղելուց հետո մի հատ չորացնում եմ, իհարկե անմիջապես սառնարանից հանել եմ և օգտագործում եմ։ Այս հակիկները պատրաստեցին։ Միանգամից ուզում եմ ասել, ինչ ենք վերցնելու, ինչ ենք անելու, որ կրեմը պատրաստելուց հետո հավաքելու ենք մեր դեսերտը։ Ինչպես խոստացել է, խանութից գնված պեչենիները սավայի արդի, իտալական դեսերտի համար, այսպես է, պեչենու քանակը 400 գրամ է։ Եվ իմ պատրաստած տնական պեչենի սավայարդի, այնքան լավ մնում են, ժողովուրդ ջան, չեք պատկերացնի ինչ կառուցվածք ունեն, արդեն իմ մոտ 2 շաբաթ է անցել և շատ լավ մնում է, քանի որ դեսերտ են պատրաստելու գեղեցկության համար և մենք քան 2 հոգով են հարմար բաժակների մեջ են պատրաստելու, կարելի է և այսպես փոքրիկ վազերի մեջ պատրաստել, ինչ վերցնում եմ քանակը շատ է լինելու, մնացածը հավաքելու եմ տարայի մեջ, կգա ժամանակը կասեմ, կարևորը սկզբնական ինչ պետք է ասեմ, որ հետո անցնենք կրեմ պատրաստելու, 1 բաժակը իմ պատրաստած պեչենիով, մյուս բաժակինը կպատրաստեմ խանութի գնվածը և կհամեմատենք ինչ տեսակի է։ Հիմա մի հատ այսպես էլ սակը կտրենք, կտեսնեք։ Տեսնեք, մեջը ինքը կարծես չորոտ լինի, այսպիսի կառուցվածք ունի, իսկ իմ պատրաստած պեչենին, տեսեք, տարբերություն։ Ավելի փխրուն է մեջը, երեսը չորոտ տան մնացել է։ Ավելի նուրբ կառուցվածք ունի ժողովուրդ ջան, տարբերությունը իրենց, բնականը միշտ էլ ավելի համեղ է լինում և երկար ժամանակ մնալով, որ չի փչանում, շատ լավ կառուցվածքը մնացել է, ոչ մի բան չի լինում պեչինների հետ, 2 շաբաթ հանգիստ կարողանում եք պահել և օգտագործել։ Հիմա անցնենք կրեմի պատրաստման համար, սկզբնական վերցնում եմ հատիկները, սպիտակուցը և դեղնուցը առանձնացնում եմ, մեզ միայն պետք է դեղնուցը, սպիտակուցը կթողնեմ քաղցրավենի պատրաստելու ժամանակ կօգտագործեմ, կամ կարող է պատահի, եթե ժամանակ լինի, այս 2 օրը կպատրաստեմ բեզը, պատճառ կլինի և կիմանաք ինչպես եմ պատրաստում բեզը, առանձնացնում եմ, ինչպես միշտ բաղադրիչներ գրում եմ բաղադրատոմսի մեջ, ինչքան եմ վերցնում, շաքարավազը տեսակ, որ ես հոշի սարքեցի, եթե կարողանում եք տանը պատրաստել ավելի լավ, եթե ոչ կարող եք խանութը օգտագործել, շաքարի փոշի եք դուք։ Լավ խառնում եմ, ձեռքով հարում եմ, մինչև ինքը ջերմակի մի քիչ և կարծես ծավալը զանգված է, ավելանում եմ մի քանի անգամ։ Ձեռքով ես կանեմ, մեր հարիչի ամանը սարցախցիկ եմ ուղարկել, որպեսզի սերուցքին քարելու։ Մի 2 րոպե հարելուց հետո էսանորից շարունակելու եմ, հիմա ուզում եմ, տեսնում եք, սարեցրած է, սարցախցիկից բերեցի, հարիչի տոտիկն եմ սարեցնում,
Հիմա այստեղ ավելացնում եմ սերիցքը։ Տոկոսը իհարկե բարձր, ներկադրությունը իմ մոտ 33 է։ Ամենապակասը որ 30%-անից լինի եւ սառնարանից։ Եվ մեր ծիրաջետ ենք պատրաստել մասկարպոնե պանիրի տեսականի, ինչ կառուցվածքով մնացել է շատ լավ է, ուղարկում եմ այստեղ, իհարկե մասկարպոնեն է տեսարան։ Քանի որ մասկարպոնե պանիրը պատրաստված է սելուցքով և նույն կառուցվածքը ունի, իրաշետ կարելի է հարել։ Շատ ուժեղ արագությունը չենք բարձրացնում եւ երկար չենք հարելու։ Ինչի միջում տվեցի, որ հարում էի ձեռքով դեղնությունը շաքարի փոշին, հիմա սատան եմ հարելու, որպեսզի ձայնը մեզ չխանգարի, եւ ձեռքի հետ հարելու եմ այս սանգվածը։ Շատ չենք հարելու, քանի որ սերուցքը եւ մասկարպոնեն իրար հետ խառնած է, իրենք շատ յուղային են, պետք է երկար չհարենք։ Ամենաշատը 3-4 րոպեն պատրաստել լինում հարիչով, մանավանդ որ հարում ենք, բավական է, դեղնուցի զանգվածն էլ է պատրաստ, այսակ ասեմ ինչ եմ անում։ Դեղնուցը հարեցինք, ես մեկ ճերմակացավ, ցանձր զանգված է ստացվում, ծորացով։ Այս էլ մեր սերուցքն ու պանիրի տեսականին։ Հիմա դեղնուցի զանգվածի մեջ ծառեցրած սուրճն եմ ավելացնում, լավ գինու տեսականին, խաղցր որակը։ Կարող եք և կոնյակ, բայց ես նախընտրում եմ գինին։ Խառնում եմ։ Այս զանգվածից մի քիչ ես վերցնում եմ, գեղեցիկ երեսը վերջում, պետք է զարդարեմ կասը։ Վերցնեմ, ուղարկեմ սառնարա և այս երկու զանգվածը քիչ-քիչ ավելացնելով իրար խառնում եմ։ Պրինցիպը նույն ձևն է պատրաստման համարյա կրեմի։ Ուղակի տորթի կրեմը պատրաստելուց ես դեղնուցը, հիշում եք, դրեցի տղի վրա, այդպես պատրաստեցի, իսկ սա առանց եփելու ավելի հեշտ տեսակը։ Առնում ենք վերև ներքև։ Գրամ չենք թողնում։ Տեսնում եք ինչ լավ զանգված է ստացվել սերուցքը և մեր պատրաստած ձեռքով մասկարպոնը, պանիրի տեսականը։ Եվ ի դեպ ժողովրդանով միացողները կարող է չգիտեն, որ իմ էջում ասին պատրաստել ենք մասկարպոնը, պանիրի տեսականին, կարող եք միանալ, հղումը կտեղադրեմ, ցանկության դեպքում նայեք։ Եվ դրա հետ մեկտեղ տիրամիսու տորթի հղումն է կտեղադրեմ և նական պայմաններում ինչպես են պատրաստում սավալի հարցի պեչենի, իտալական սավադրատումս է։ Արդեն պատրաստ է մեր կրեմը, պեչենիները պատրաստ է, ամեն ինչ է իմ մոտ պատրաստ է, այս բաղադրատումսը բավականին լավ չափաբաժին է, մի հատ այստեղ մաքրեմ և անցնենք մեր դեսերտը հավաքելուն։ Սուրճը մի հատ փոխանցում են ուրիշ տարայի մեջ, որպեսզի նսվածքը չօգտագործեն, քանի որ հետ բացել է սուրճը։ Նույն պրինցիպն է, ինչպես տորտն եք պատրաստում, հավաքման ձևը նույնն է, և քանի ես ասեցի, որ բավականին մեծ չափաբաժինով եմ պատրաստել, հիմա ես տարայի միջին հավաքեմ, հետո բաժակների միջին է և երեսի զարդարելու համար։ Մի փոքրիկ կրեմից սկսում եմ։ Քանի որ խանութի գնված պեչենիները մի քիչ ավելի կառուցվածքով ամուր են, կանց մեր տնական պատրաստածը ավելի փոխվում է, ես սկսում եմ պատերին և տակի մասը տարալի։ Հիմա պեչենիներ նորից մոտիկ-մոտիկ շարում ենք։ Հարմարեցնում ենք, կարող ենք և մանրացնել, այդպես տեղադրել, պետք է ծածկի ամբողջ տողը։ Այդպես տեղադրեցի, հիմա սուրճով և սրծինով շատ չենք հացանում, այսպես ավելի և մաքուր ենք աշխատում և ավելի լավ է ստացվում, կանց որ վերցնում ենք և պեչենները սուրճի մեջ թրջում, ինձ այսպես ավելի հարմար է։ Կրեմից եմ տեղադրում,
նորից դեչիններ են շարել։ Տեսնում եք, տակի մասը մեկ ուրիշ ուղղությունով են շարել, իսկ վերևի մասը մեկ ուրիշ ուղղությունով, այդպես ավելի ամուր կլինի և լավ կստացվի, կտրելու ժամանակ հարմար կլինի։ Եվ նորից սուրճը։ Շատ սուրճ չենք անում, այնքան երեսը մի փոքրիկ թացել են, քսում են, ոչ թե դրչում։ Նորից կրեմը։ Եվ վերջի շերտը։ Այսպես ծածկեցի ժողովրդյան, հատնում եմ սառնարանը մի քիչ ամրանա, նոր գեղեցիկ երեսը զարդարել, հավաքենք մեր բաժակների մեջ, տեսը վզնական մի քիչ կրեմից են։ Իմ պատրաստած պեչենի կտրում ենք կտորով, այսպես տեղադրում ենք, սուրճը քսում վրան, նույն հավաքման ձևն է, ինչպես որ տորտ հավաքում, այս մի բաժակն էլ վերցնում եմ խանութի գմբացը, այսպես կտորում եմ, նորից սուրճ ենք անում, վրան նորից կրեմ ենք տեղադրում, նորից պեչենի, և նորից կրեմով ծածկում եմ։ Այս մեկ ծածկեցինք, այս մեկը գնված խանութի պեչենին է, այս մեկը մեր պատրաստվածն է։ Հիմա երես ուզում եմ գեղեցիկ փակենք, որ ավելի հաճելի լինի համտեսել։ Լավ որակի կակաո եմ վերցնում և ծածկում ենք, կողքերը հետը լավ ծածկեք, որ գեղեցիկ լինի։ Թղթից սիրտիկները կտրել և այդպես տեղադրում եմ այս գեղից վերջնական էտապը կատարենք և ցույց տամ մոտիկից։ Հայաստանից էինք Սպարտակից հետ գնել սուրճի հաղթիկների տեսքով, շակալաթե տեղադրում եմ։ Շատ գեղեցիկ կլինի, որ այսպես վերցնենք և մատուցենք։ Ամեն մարդու համար հարմար բաժնի չափը տված է։ Կարելի է այսպես և բաժակների մեջ հավաքել, ինչպես ասեցի, կարող ենք և այս տեսակի փոքրիկ վազիկների մեջ հավաքել, պյալել։ Հիմա անցնում ենք մեր մեծ տառայի մեջ, որ պատրաստեցինք դեսերտը։ Բերենք, զարդարենք երեսը, մի քիչ արդեն կրեմը հավաքված կլինի, սրանք էլ ուղարկենք սառնարանը։ Բավական է մի կես ժամ անցավ մեր մոտ և երեսը ուզում ենք գեղեցիկ զարդարել։ Հավարտից մի քիչ մնացել է, ուզում եմ տեսք տանք։ Սա մոտիկից ցույց տամ, գեղեցիկ տեսնեք, տառայի միջինը, երեսը վերջնական քայլը կատարենք և ուղարկենք սառնարան։ Այս բաժակներինը կարելի է երկու ժամ մնա, իսկ այս տառայինը պետք է ամենակիչը մի 4 ժամ մնա։ Իրար հետ կդնենք սառնարանը և իրար հետ էլ կհանենք։ Նորից լավ ուրակի և կակաո են լցնելու վրան և շակալատով զարդարելու։ Եվ ունենք մասը շակալատնքերի։ Բավական է, այս ամոտիկից ցույց տամ ինչ գեղեցկություն է։ Հիմա ուղարկում եմ սառնարան, կհանդիպենք մոտավորապես մի 4 ժամից հետո։ 4 ժամը արդեն իմ մոտ անցավ, հիմա կտրում եմ և տեսնեք, որ ինչ կառուցվածք
ունի։ Հույրերի եմ սպասում ժողովրդյան, այնպես որ արագարակ կտրեմ և ստամ, որ անցնեն հույր ընդուններին։ Նկարեց վերջացրեց, որ ճիշտն ասեմ, ժողովրդյան, գնովի պեչիններով պատրաստած չկամ, առաջի անգամ եմ ձեր հետ պատրաստում։ Վատը չէ, նորից փափուկ է, բայց ես այն ժամանակ, որ կտրում էի, դուք ուշադիր պետք է լինեի, որ ինչքան փափլիկ կտրում էի, սա կարծես մի ձևի մի քիչ ռեզինի պես լինի, խորհուրդ եմ տալի, որ եթե ուզում եք իսկապես տիրամիսու կամ տորթը կամ դեսերտը համտեսեք, անպայման պեչենին դուք ինքներդ պատրաստեք, կտեսնեք տարբերությունը շատ համեղ է լինում այնպես տալու։ Այս մեկը տեսնում եք ինքն պատրաստած պեչենին, մեկ ուրիշ ձևի կառուցվածք ունի ժողովրդյան, շատ հեշտ է կտրվում։ Բերանի մեջ հալվում է։ Այս իր մեջ դեսերտը պատրաստեց ձեր հետ միասին, շատ հավեսով պատրաստում եմ ժողովրդյան, բայց էլ եմ խորհուրդ տալիս, որ տնական պեչինին պատրաստեք, նոր հավաքեք տորթը կամ դեսերտը, մի քիչ շտապում եմ, տեսնում եք, դուք էլ փորձեք, մեծ հաճույքով կսպասեմ ձեր մեկնաբանություններին, ինչ հարցեր ունեք, մեկնաբանեք, անպայման կպատասխանեմ, ինձ թվում է մանրակրկին բացատրեցի, ասեցի, այս էլ մեր դեսերտը համարյա նույն պրոցեսն է, նույն ձևն է, ինչ որ տորթն ենք պատրաստում, ուղղակի այստեղ կրեմը, շաքարի փորշի է գնում, դեղնուցի հետ հարեցին, գոլորշու վրա չենք եփում, տարբերությունը դրանում է, մի քիչ այստեղ կրեմը ավելի թույլ է լինում։ Նոր միացողներին բարի գալուստ իմ խոհանոց, գրվեք, դրեք ձեր լայքերը չմոռանաք, այս խոհանոցի մասին փոխանցեք ձեր ծանոթներին, ել տեսահոլովակը, որ տեղադրում եմ, տարածեք, որպեսզի ավելի շատանանք, տեսնում եք կիրակի օրերը հավեսով հավաքվում ենք, ինչքան էլ ուզում եք ապրել զանգարի, բայց ավելի հավեսով, լավ էմոցիա կստանալով, մեկս մյուսին, կսպասեմ այնպես, որ կիրակի օրը բոլորի հավաքվենք, զրուցենք, մեկնաբանեք, ասեք ինչի մասին եք ուզում զրուցել կիրակի օրվա համար, և այս քաղցրավենիքի հետ միասին չմոռանանք, շնորհավոր ենք այն անձերից ընդյան տարեդարձը, ումը այսօր է, եղեք քաջ առողջ, երջանկություն, սեր, ամերաշխություն, և ամենակարևորը բոլորիս ընտանիքներում խաղաղություն, աստղողություն բոլորիս ընտանիքներում։ Եվ այս կամով ժողովուրդ ջան, լավ մնացեք, մինչ նոր հանդիպում, կտեսնու ենք։